Ողջույն սիրելիներս, բարի գալուստ իմ ալիք, սկսում ենք նոր վլոգ, ես Տաթևն եմ, ովքեր որ նոր են միացել իմ ալիքին, ասեմ որ նոր հետևորդներ ունեմ, երկու աղջիկների մայրիկ, ով ապրում է Ռուսաստանի Դաշնությունում, բարի գալուստ մեր նոր ընտանիք, ու ինչպես նախորդ կադրերից հասկացաք, գնացել էի խանութ, գնումներ էի կատարել, ժամանակավորապես տեղափոխել եմ սառնարան, երեկոյան պլանավորում եմ լվանալ սառնարանը, նոր ըստ այդմ նորմալ հա կարելի ասել դասավորել, հիմա սուրճ եմ ինձ համար պատրաստել ու վերցրել էի այս պեչենյուշկան, Золотая симфония, ասում են համեղ է, որոշեցի միասին փորձենք, երեխեքը սադիկում և դպրոցում են հիմա, երևի թե այսօր Լիլիթին շուտ կվերցնեմ, չեմ թողնի պրադլյունկայի, որ տնայինները հասցնի անի, չհոգնի երեխան, որ մահվանից աշխատանք ունի։ Անուշաբուրում, ովքեր որ վանիլային արամատի սիրահար են, հաստատ կհավանեն, միանգամից տուփը բացելուց զգացի արամատը, հիմա կծեմ փորձեմ։ Շատ համեղ է։ Ինքը ակցիա էր, հիմնականում երբ որ այդ ակցիաների դեպքում, որ վերցնում եմ ապրանքները, ես մի հատ այդ ժամկետները ստուգում եմ, դե մտածում եմ, եթե ժամկետ ակցիա են դնում, ուրեմն ժամկետի պիտանելիությունը կամ քչացել է, կամ հավանաբար վերջանալու վրա է, դրա համար առաջ չէի անում, հիմա սովորել եմ, թեկուզ 1 ժամ, 2 ժամ, ամեն ապրանքի պիտանելիության ժամկետը պետք է ստուգեմ։ Հավի պեչենա, ժելուդոկ, չգիտեմ ինչ է, հավի թոք, դրանից եմ վերցրել, որ դրանից պատրաստեմ երեկոյան, ապուր ունեմ ու երևի տենց մակարոշկա կպատրաստեմ, վաղուց մակարոնով փլավներ չեմ պատրաստել, այդպես։ Գնացել եմ, հասցրել եմ առավոտ պոլիկլինիկա, անալիզների չէ, այդ թուղթ ունեի, որ պետք է վերցնեի։ Մի խոսքով, որ վաղը չէ, մյուս օրը չէ, մյուս օրը 28-ից պիտի ատամներիս համար գնամ։ Այնպես որ, սիրելիներս, համարում ենք վլոգը բացված, եղեք ակտիվ, գրեք ձեր մեկնաբանությունները, սիրով կպատասխանեմ, ասեմ, որ ավելանում ենք հետևորդներս, բայց մեկնաբանությունները, դիտելիության թվերը շատ քիչ են, չգիտեմ դա ինչով է պայմանավորված։ Ամեն դեպքում ես հանուն ձեզ, քանի որ շատանում ենք էլ ավելի, ես չեմ հետ նահանջելու, չեմ հանձնվելու, պիտի գնամ մինչև առաջ։ Այնպես որ մնացեք սիրով ինձ հետ։ Ես դուրս եմ եկել, ինչպես տեսնում եք, ձնախառն անձրև է գալիս, գնում եմ Մագնիտ, մի երկու բան ունեմ վերցնելու, քանի որ առավոտյան Պլովդիվում գազար էի ուզում վերցնել, լավը չէին, գազար վերցնեմ, կանաչի վերցնեմ, եթե սունկ կլինի նորմալ, շամպինյոն տեսակի սունկ էլ կվերցնեմ։ Օ, իրոք, որոմ շատ ցուրտ է, ամպերը նայեք։ Ամպերն ելան քուլա-քուլա, ու շարվեցին գլխիս վրա։ Ապա որ եղանակ է։ Խանութից դուրս եկա ու եկա միանգամից Լիլիթին վերցնեմ։ Հիմա գալիս է ինձ ընդառաջ։ Колоботик։ Ինչի՞։ Чего ты сегодня меня пораньше не было? Ցուրտ է, Լիլ, համ էլ ուրբաթ է, որ հանգստանաս։ Գնա։ Քելե, ո՞նց ես, ի՞նչ ես ստացել այսօր։ Ничего. Այսօր ոչ մի չես ստացել։ А тут что? Գազար եմ վերցրել, Լիլ։ Что? Գազար, Գազար? Գազար, морковка։ Նոր հասկացար։ Գնացինք, լավ ցուրտ է։ Ո՞նց ես։ Լավ։ Ինչ կա, չկա։ Ոչինչ չես ստացել։ Չէ։ Զամիչյանի չես ստացել։ Չէ։ Ասեմ մեր հետևողներին, թե թողենք։ Մի դատողություն ա ստացել, գիտե ինչ։ Ասեցի, իրեն վատ զգաց։ Ինքը խոսք ա տվել, որ էլ չի ստանա, չէ՞ լի։ Չէ՞։ Գնանք, մի քիչ հաց ուտես, մի քիչ հանգստանաս, հետո նորից դուրս գնանք։ Можно завтра уроки сделаю? Մի քիչ իրիկունը կանենք, որովհետև վաղը գործ եմ լի։ Ты завтра на работу? Завтра Ես тепло? հոգնեց։ Չեմ ում իմանում, պետք է նայել։ Կանջատեմ, ատո ձեռքս բանն ա, Да. պակետն ա։ Да. Այս ինձ կամերան էլ տա բան ա անում, խաղում ա։ Да нет. Рассказывай. Պատմի, ինչ ես պատմում։ Мы обычно, когда в школу приходим, обычно нашего учителя нету. Мы можем поиграть пока что, ну или, может быть, с кем-то, ну, кто-то разрешает нам с ним телефон посмотреть. Դպրոց եք գնում, որ հեռախոս նայեք։ Արի, Потом Класс. приходит учитель, мы... Էլ ուզում եմ այն եկեղեցին մոմ առնել, մտնել մի հատ։ Да. Շուտ բանից չենք եղել։ Давно. Мама, а почему там такие железные штуки стоят? Էսի Քրիստ բանն ա, ինչ են ասում, վախենում սխալ արտասանեմ։ Чего? Խաչը ոնց ա լինում։ Քրիստոս Крест. Крест. Ну, зачем? Ну. Так зачем эти железные штуки? Դու Հիսուս Քրիստոսի կինոն, չնայած մաս Там լրիվ այդ должны բաժանմասերը положить չի նայել, такое բայց белое покрывало там. Я помню, там, ну, когда был затык, там просто положили эту белую штуку, мы с бабушкой пошли. Այս տարի չկար, չէ՞։ Да. Աղոնիկները։ Ոնց էին ասում, այն մարդը, որ չգիտի հայրենիքն ինչ է, հա, թե ինչ որ ուրիշ բառեր է այդտեղ, ասում է, այն ինչ գիտի աղունիկն ինչ է։ Չէ՞ էլի։ Բայց իրականում կադրի մեջ ավելի մուգ են ամպերը։ Արի։ Там самолет летел. Ո՞ւր է։ Вон, Չէ, նկատեցի։ вон. Ո՞ւր է։ Да вон он. Я не увидела. Да вот он белый летит. Где летит? Да вон. Ձեռ ես առնում։ Нет. Ամպերի մեջ, հա։ Нет, он не внутри. Он только летел там. Рядом с Посадка արեց։ Нет, Թռավ թե իջավ։ он только вылетел. Вылетел? Այ, ես չտեսա։ Ժողովրդից հեռու չեմ տեսել։ Просто издалека. Просто самолет далеко. Мама, Ջանա, когда мы пойдем на самолет? Самолёտ ես ուզում նստես։ Да. Խի։ Возле окна. Ո՞ւր ես գնում պատրաստվում, ո՞ւր ես ուզում Հայաստան։ Да. Ո՞ւմ ես այնտեղ կարոտ է։ Всем. Всем кому больше? Всем. Հա, ում։ Ну всем. Մատնանշիր ում։ Всем. Всех это кто? Ну всем. Ով կա անդե, ում։ Алик Мазкур, Да? Анна Мазкур, Արի արագ դուրս գանք։ Ահա, что ещё? Оше Баби, Ահա։ Артём, Шана. А как маму ещё называли? Я не знаю. Իմ անունը ո՞նց է։ А? Իմ անունը ո՞նց է։ Тату. Իր անունն էլ է։ Դարի բացենք մտնենք։ Дай мне ключик. Տանում ենք արդեն։ Да. Այդ չեմ կախելու։ Мы пойдем. Պետք է լվացնեմ միանգամից։ Ладно, все равно мы опять на улицу пойдем. Ու հա, էդի երեկոյան։ Իմ գլխարկը շատ եմ սիրում։ Мама, можно я потом переоденусь? Այ! Ինչ։ Տոկու դարյա։ Ինձ անդադ երեխեք տոկու խփում է, ասենք կպնում եմ այս պահին բանն էր, լվացքի մեքենան էր։ Ու ամենաշատը մեքենայի դռնից է խփում կամ երեխեքին ձեռ։ Մի հատ եմ Լիլիթը ուզում է իր սիրտը ցույց տամ, Սվետանը։ Այս այսպես, այս իմը մաղթում եմ, ով որ դիտում եւ նաեւ ընտրում է իրեն ձեզ էլ բարի ախորժակ, այստեղ ցանկացա բանից ծորկել, բայց հետո փոշմանեցի, այնպես որ կեֆիրով չականենք։ Բարի ախորժակ, լավ անջատեմ, չխանգարեմ։ Ընտրեցինք, վերջացրեցինք, սուրճ եմ ինձ համար պատրաստել ու զեյթուն sweet, զեյթունի քաղցր հայկական այս գաթան եմ ուզում փորձել, ես ոնց էր բերել։ Քաղցր կյանքի համը, ինչ հետաքրքիր անվանում է։ Ինչպես տեսաք, ես ինձ համար սուրճ և քաղցրավենիք վերցրեցի, ասերս։ Ասեմ, որտեղ էի, ուր էի, երկու բառով պատմեմ։ Եկել էի ստոմատոլոգիա, բժշկի մոտ մտա, բժիշկը նայեց, ասացի, որ ավելի շատ էս վերևի ատամներն ա ցավում, պետք ա բուժել, ուղարկեց ռենտգենի ու միանգամից երկու հատ ներքևից, երկու հատ վերևից ռենտգեն արեցի։ Ինքը նայեց, ասեց, я посоветую обратиться консультацию к врачу, к протезисту։ Խոսքով գնացի, տալոնը վերցրեցի, գնացի պրոթեզիստի մոտ, հայերեն չգիտեմ պրոթեզիստը որ ժողովուրդ։ Ինքը նայեց, ինչ որ ասեց, կալոնկա պետք ա տեղադրվի այս ներքևի հատվածում ու ինչ վերաբերվում ա վերևի ատամներին, ինքը ասեց, էդի это не моё дело, ասում ա, էդի այդ տվյալ բժիշկը պետք է աներ, դե ես պոլիսով էի գնացել, բեսպլատնի էր, բայց այդ կոնսուլտացիան արժեր 500 ռուբլի, ասեցի, ես я готова оплатить։ Ու մոտեցա հետո, вообще նշանակում արեց մյուս ամիս 13-ին, մայիսի նշանակում արեց, մոտեցա ռեսեփշնի աղջկան, որ վճարում կատարի, ասեցի, դե ձեզ էլի назначить արել վրաչը հաջորդ հյավկան, ասեց, ուրեմն միանգամից կգաք այդ օրը, լուծումը կանեք, բայց երևի ատկազ կան, վճարումը կանեմ, բայց հետո երևի ատկազ կան, մտածում եմ ավելի լավ է Հայաստանում այդ ամեն ինչը անեմ։ Դե ես հասկանում եմ, որ սենց լուծե պլատնի անեմ, առանց հերթի, քան սենց ամիսներով, տարիներով։ Էդ էլ իմ ատամների հետ կապված ելնես։ Կապուչինո եմ վերցրել, սուրճ սախր չունեին, ասեցին վերջացել ա։ Ասի ոչինչ, այս թխվածքաբլիթով անուշ կանեմ։ Երեխեքը դպրոցում են, սադիկում են, մի քիչ տխրեցի իրականում, որ ստացվեց, ձեռքով փորձեմ։ Բայց դե ինչ արած, այսպես էլ ա պատահում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մակասան, ես ինչ են եկել, սենց շարվել, չէ՞։ Ասեք, ո՞նց եք, ինչպե՞ս եք։ Լավ ենք։ Լավ։ Լավ ենք։ Բայց հետևորդներին պետք է հարցնել, ոնց եք։ Հիմա երեխեքին ուզում եմ իրանց պատվիրները ցույց տամ, ասել էի, որ չեմ պատվիրել, որովհետև ինչի, Լիլիթը իրեն Փոխարիլը։ Մալադեց, տեսեք, լավ խայսատուն է, որ ինքը պրիզնատ կուկան էր։ Հիմա փակ աչքերները։ Ես նայել եմ, բացել եմ մեծը Լիլիթին, բռնի, բայց չբացես։ Չբացես։ Մի րոպե։ Ինչ է դե գուշակի։ Платье. Платье. Դե բացեք նայեք։ А почему я не пакет? Երեք հատ եմ։ Հա, բայց չհանես, լի։ Կարող է չլինի, մեկը հետ կտանք։ А почему Սպասի, մի հատ բան եմ ասում, մի րոպե։ Ուրեմն պատվիրելուց, որ կարզինկայի մեջ դրել եմ, մի րոպե, լի։ Այնտեղ էլի բաներ էի պատվիրել, կեսը չի եկել, ու իրեք երկու պլատյայի փոխարեն պատվիրել էի երեքը։ Հիմա ավելի լավ, Լիլիթը կփորձի, եթե մեծ կլինի, փոքր կլինի, փոքրը հետ կտանք։ Հիմա գնամ փոխվեմ։ А почему здесь зеленый? Смотрите! Мама, роза! Հա, տեսել ենք, հիմա սա էլ ցույց կտամ։ на меня большой? Большое, большое չէ, սա փորձենք, միանանք ձեզ, լավ։ Да. Լիլիլա, հետ գնա, հետ կանգնի, հետ, հետ, հետ։ Լիլիթինը փոքր ստացվեց։ На меня не показывай. Էվիտայինը լավ է, ուրեմն 134-ին ավելի փոքր կլինի, 140-ը փոքր է։ Лили, тебе надо похудеть. Բայց շատ եմ հավանում։ Не смотри, не показывай меня пока что. Հանի, հիմա էսի ես оформить եմ возврат, էս երկու հատը։ Էս կոմարի, էս էլ Էվիտան հետ կանգնի։